Սամբոպատը դատարկ տուփերը։ Այս յուրաքանչյուր տուփը մեկ վալիդատրա։ Երևանյան հանրային տրանսպորտը սպասարկող շուրջ 660 շարժակազ մարդեն կահավորվել է միասնական տոմսային համակարգի հատուկ սարքերով։ Շուրջ 90%-ում տեղադրված են, խոսքը գնում է 10%-ը դա տրոլեյբուսների մասին, որը շուտով կներդրվի։ Համակարգի ամբողջական ներդրման ավարտից հետո համայնքը կձերբազատվի մետաղադրամներով սպասարկումից։ Ուղևորներին միասնական ու վճարման տարբեր եղանակներ կառաջարկվեն։ Կլինեն թղթային մեկանգամյա օգտագործման QR կոդով տոմսեր, մշտական օգտագործման ավտոբուսային քարտեր, բանկային քարտեր ու բջջային հավելված։ Նշված գրիչներից արդեն իսկ երկուսը մտել է շահագործման, դա QR կոդ տոմսն է եւ էլեկտրոնային տոմսային տեսակը, մաս-մաս մյուսները հերթականությամբ կմտնեն շահագործման։ Ավելի հեշտ կլինի էլի մեր աշխատանքը ու ավելի արագ։ Մեկ-մեկ եղնում է, մոտոցմանը չկա, այնտեղ կարաս հեռախոսը կպցնես ուսում։ Շատ ավելի հաճելի ու ավելի քաղաքակիրթ է բնականաբար։ Տոմսային համակարգի հաջորդ փուլը, որը պետք է իրականացվի, որ ոչ թե մի տոմսի տեսակ, այլ ինձ մա ռոպեով տոմս, շաբաթով տոմս, ամսով տոմս, երամիսակով, տարով, այսինքն այս ամբողջ պատետը մենք արդեն գործադիրի կողմից պատրաստվել է եւ պատրաստակրկնարկման ավականու է։ Նախագծի ներդրման հաջորդ փուլը Երևանի մետրոպոլիտենում է։ Քաղաքացիներն արդեն իսկ ժետոնների փոխարեն կարող են վճարում կատարել QR կոդով։ Եթե տերմինալից են գնել տոմսը, ուղղակի այս QR-ը պահեն այստեղ եւ վերջ, կարող են արդեն անցնել եւ նաեւ երբ որ դրամապանակի միջոցով են գնել, տոմսեր եւ կտրոններ բաժնից իրենք կարող են ընտրել տրանսպորտի արդեն հատվածում QR-ը։ Եվ ելի նորից կանավորել, որը որ շատ արագ է ինքը վարկյանական ոնց որ մարդկանց արդեն հնարավորություն տալիս անցնել։ Մետրոպոլիտենում մեծածավալ աշխատանք է նախատեսված իրականացնել, այն է ամբողջ անցարգելների փոխարինում նոր ժամանակակից անհպում անցարգելներով։ Տասնամյակներ շարունակ ոլորտում կուտակված խնդիրները լուծելու եւ քայքայված տնտեսությունն արդիականացնելու համար գործադիրն ու քաղաքային իշխանությունը նախաձեռնեցին հիմնարար ու համակարգային բարեփոխումներ։ Երևանում միասնական տոմսային համակարգ ունենալու հարցում էլ քաղաքի գործընկերը դարձավ մասնավոր հատվածը։ Հասկանալով, որ սա առաջի անգամ է ներդրվում եւ մենք զրոյից ենք այս փորձը ձեռք բերում, ամբողջ ռեսուրսը կարելի ասել, թելսելը ներդրել է այս պրոյեկտի մեջ եւ մենք մեր ամբողջ մեծ թիմով գիշեր-ցերեկ աշխատում ենք, որպեսզի տրանսպորտը դառնա այլ ավելի հարմարավետ մեր քաղաքացիների համար։ Սա արդեն իսկ վճարները տեսանելի են, մոնիտորինգի համակարգերը գտնվում են տրանսպորտային օպերատորների ձեռքում, իրենք տեսնում են ինչքան տոմսավորական մարվում, այս ամեն ինչը դարձել է վերահսկելի, թափանցիկ։ Որպես տրանսպորտային համակարգի բարեփոխման կարևոր ուղղություն, համայնքը նախատեսում է նաև ճվացուցակների թվայնացում, նոր կանգառների ու կանգառասրահների ստեղծման ծրագրեր։ Ինչ վերաբերում է ընդհանուր տրանսպորտային համակարգի փոփոխմանը, այսինքն դրանք էլ եմ ասում, բազմակոմպոնենտալ շարժակազմի փոփոխություն, առանձնացված ավտոբուսային գծեր, խելացի լուսացույցներ, ընդհանուր տրանսպորտի կառավարման համակարգ, այսինքն դա անընդհատ իրականացվող պրոցես է։ Երևանի բնակիչներն այժմ արդեն Yandex քարտեզի միջոցով իրական ժամանակում կարող են տեսնել, թե որտեղ է այդ պահին գտնվում անհրաժեշտ երթուղու ավտոբուսն ու տեղեկանալ, թե փոխադրամիջոցը քանի րոպեից կհասնի կանգառ։ 29 երթուղիների շուրջ 370 ավտոբուսներ արդեն վերազինվել են անհրաժեշտ տեխնիկական միջոցներով։